Կաթողիկոսին չդատեցին։ Դատավոր Հակոբ Մանուկյանը երեկ ինքնաբացարկ հայտարարեց եւ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին չդատեցին։ Իհարկե, դատական պրոցեսը շարունակվելու է, նոր դատավոր է նշանակվելու, բայց ես ծափահարում եմ Հակոբ Մանուկյանին, դատավոր Հակոբ Մանուկյանին։ Պարոն Մանուկյան, ես չեմ կարող հստակ ասել, թե ինչ դրդապատճառներով դուք ինքնաբացարկ հայտարարեցիք, բայց այն փաստը, որ դուք հրաժարվեցիք դատել ամենայն հայոց կաթողիկոսին, դա ինձ համար մեծ, շատ մեծ նշանակություն ունի։